Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարոտ։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարին, քննարկել Ադրբեջանի կողմից Արցախում էթնիկ զտման պատճառով 100 հազարից ավելի մեր հայրենակիցների բռնի տեղահանության հետևանքով ստեղծված իրավիճակը։ Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյանի հետ, վերջինիս նախաձեռնությամբ։ Կողմերը մտքեր են փոխանակել Հարավային Կովկասում և Մերձավոր Արևելքում առկա իրավիճակի վերաբերյալ։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղար Լուիզ Մուշիկիվաբոն Երևանում է։ Կայացել է Հայաստանի ազգնախարարի և նրա ընդլայնված կազմով հանդիպումը, կողմերն անդրադարձել են Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու հնարավորությանը։ Նիդերլանդների խորհրդարանում Լեռնային Ղարաբաղի իրավիճակի վերաբերյալ վերջին քննարկումների արդյունքում ձայների մեծ ամասնությամբ ընդունվել է երկու առաջարկ. Մեկը Հայաստանին ռազմական աջակցության, մյուսը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների վերաբերյալ։ Առողջապահության նախարարությունն իրականացնում է վերապատրաստման գործընթաց։ Այս պահի դրությամբ 273 ավագ բուժաշխատողի և 59 միջին բուժաշխատողի թափուր հաստիք կա, իսկ Լեռնային Ղարաբաղից ստացվել են ավելի քան 560 բուժաշխատողի հայտեր։ Վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանն էլ հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 180 բուժառու շարունակում է իր առողջության վերականգնումը Հայաստանի բուժհաստատություններում։ Այսօր ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկման է դրվել պետական տուրքի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, օրենսդրական նախաձեռնությունը ստացել է հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Երևանյան թատերական միջազգային փառատոնի շրջանակներում Սունդուկյանի թատրոնում կհյուրընկալվի Ֆրանսիայի 5 ազգային թատրոններից մեկը, Փարիզյան Օդեոնը, որը հոկտեմբերի 22-ին թատերասերներին կներկացնի ուրախության օրեր բեմադրությունը։ Հայաստանում արդեն մի քանի տարի շարունակ անցկացվող Սյունիքի գավաթ 2023 լրագրողների ֆուտբոլային սիրողական մրցաշարն այս անգամ կկայանա Կապանում։ Մրցաշարը մեկ հարկի տակ է հավաքել Հայաստան ժամանած առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչների։ Լիտվայի վարչապետ Ինգրիդա Շիմոնետեն աշխատանքային այցով ժամանել է Երևան։ Հոկտեմբերի 19-ին տեղի է ունենալու վարչապետ Փաշինյանի և Շիմոնետեի առանձնազրույցը, այնուհետև բանակցությունները կշարունակվեն ընդլայնված կազմերով։ Նախատեսված է Լիտվայի վարչապետի հանդիպումը նախագահ Վագն Խաչատուրյանի հետ։ Շիմոնետեն կայսրի նաև ծիծեռնակաբերդի հուշը համալիր հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչին։ Զրուցակիցները քննարկել են Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտման քաղաքականության հետևանքով 100 հազարից ավելի մեր հայրենակիցների բռնի տեղահանության հետևանքով ստեղծված հումանիտար իրավիճակը, միջազգային հանրության կողմից օժանդակության հետագա քայլերը։ Վարչապետը ողջունել է Տիկին Միատովիչի այցը և վստահություն հայտնել, որ այն կնպաստի տեղում ծանոթանալ ստեղծված մարտահրավերներին և խնդիրներին։ Դունյա Միատովիչը հավելել է, որ իր նպատակն է գնահատել առկա կարիքները, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների ապահովման հետ կապված։ Եվրամիության անդամ երկրների արտգործնախարարները հաջորդ շաբաթ կքննարկեն Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը, այս մասին հայտնում է ԵՄ-ի խորհրդի մամուլի ծառայությունը։ ԵՄ-ի դիվանագիտական գիրատեսչության ղեկավար Ժոզեֆ Բորելի նախագահությամբ արտգործնախարարների խորհրդի նիստը նախատեսված է հոկտեմբերի 23-ին Լյուքսեմբուրգում։ Նույն շաբաթվա վերջում հարցը կքննարկեն նաև ԵՄ-ի անդամ երկրների առաջնորդները, հիմքը ընդունելով արտգործնախարարների եզրակացությունները։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյանի հետ, վերջինիս նախաձեռնությամբ։ Հեռախոսազանգի ընթացքում անդրադարձ է կատարվել երկու երկրների ղեկավարների մակարդակով քննարկված ուղղություններով և ձևաչափերում գործակցությանը, նաև հայ-իրանական երկկողմ օրակարգի առաջմղման ուղղությամբ աշխատանքներին։ Հեռախոսազրույցի ընթացքում կողմերը մտքեր են փոխանակել Հարավային Կովկասում և Մերձավոր Արևելքում առկա իրավիճակի վերաբերյալ։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղար Լուիզ Մուշիկիվաբոն Երևանում է տեղի ունեցել Հայաստանի ազգնախարարի և նրա ընդլայնված կազմով հանդիպումը։ Կողմերն անդրադարձել են Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից հայերի էթնիկ զտմանը, Բաքվում ապօրինի կերպով պահվող հայ ռազմագերիների և պատանդարված քաղաքացիական անձանց անհապաղ վերադարձի անհրաժեշտությանը, Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու հնարավորությանը։ Հանդիպումից հետո նրանք հանդես են եկել մամուլի համար հայտարարություններով։
կարևոր էր Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի հարձակման կապակցությամբ ձեր հասցեական արձագանքը։ Այս մասին Հայաստանի ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը հայտարարեց ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղար Լուիզ Բուշիկի Վաբոյի հետ հանդիպած հաջորդած ասուլիսում։ Այո, այդ արձագանքը կարևոր է ոչ միայն տեղի ունեցածին Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտմանը և դրա նախապատրաստման քաղաքականությանը հստակ գնահատականներ տալու նման մտածելակերպն առհասարակ դատապարտելու և մերժելու համար, այլ նաև հայրենազրկման ենթարկված մարդկանց հետագա իրավունքները պաշտպանելու համար։ Ադրբեջանի իրականացրած էթնիկ զտման հետևանքով Լեռնային Ղարաբաղն ամբողջությամբ հայաթափվեց, հերթական անգամի ցույց դնելով նաև նման իրավիճակների կանխարգելման հարցում միջազգային համակարգի մեծ բացերը։ Մուշիկի Վաբոն էլ նշեց, որ բարձր է գնահատում Հայաստանի կատարած քայլերը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100 հազարից ավելի անձանց արժանապատիվ ընդունելու համար։ Ռուանդացի Պաշտոնյան հույս հայտնեց, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն կզբաղվի Լեռնային Ղարաբաղում մշակութային արժեքների պահպանման գործով։ Հայաստանի գլխավոր դիվանագետն է շեշտեց, որ մշակութային արժեքների պահպանման համար կարևոր են միջազգային գործընկերների ջանքերը։ Անդրադառնալով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու հնարավորությանը, Միրզոյանը շեշտեց, որ Հայաստանը հավատարիմ է մնում խաղաղության օրակարգին, բայց նույնը ակնկալում է նաև Ադրբեջանից, ավելացնելով. Այդ նպատակով բազմիցս ենք շեշտել Հայաստանի և Ադրբեջանի տարածքային ամբողջականության առանց երկիմաստությունների և կամայական մեկնաբանությունների փոխադարձ ճանաչումը, երկու երկրների միջև պետական սահմանի սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով ԽՍՀՄ գլխավոր շտաբի վերջին ամենաթարմ քարտեզների վրա, ինչպես նաև տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակումը ինքնիշխանության, ազգային իրավազորության ներքո փոխադարձության և հավասարության սկզբունքներով։ Միրզոյանը ասուլիսում հայտարարեց, որ ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարի հետ հանդիպմանը խոսել են նաև Բաքվում ապօրինի պահվող հայ ռազմագերիների և պատանդարված քաղաքացիական անձանց անհապաղ վերադարձի անհրաժեշտության մասին։ Ասուլիսի ավարտի Մուշիկի Վաբոն հույս հայտնեց, որ 2027 թվականին նախատեսված ֆրանկոֆոնիա մարզական խաղերը կանցկացվեն Հայաստանում և այդ ժամանակ ավելի խաղաղ իրավիճակ կլինի մեր երկրում։ Արարատ Միրզոյանի հետ հանդիպումից հետո ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղարի հետ աշխատանքային ճաշը ունեցել Նիկոլ Փաշինյանը։ Մուշիկի Վաբոն նշել է, որ Հայաստանը ժամանել իր համերաշխությունն արտահայտելու հայ ժողովրդին Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանման պայմաններում։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին, Հայաստանի և ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության միջև գործակցությանը վերաբերող հարցեր։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կորտինյին X-ի իր միկրոբլոգում գրառում է կատարել, որում նշել է, որ Հայաստանում Եվրամիության առաքելության հետ աջակցել է ջերմուկ և արձանագրել է Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքի ամբողջական հատվածների շարունակական օկուպացումը։ Նիդերլանդերի խորհրդարանը ձայների մեծամասնությամբ ընդունել է երկու միջնորդություն՝ մեկը Հայաստանին ռազմական աջակցության, մյուսը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների վերաբերյալ, հայտնում է Նիդերլանդերի հայկական կազմակերպությունների դաշնությունը։ Ռազմական աջակցության մասին միջնորդության մեջ խորհրդարանը նշում է, որ Լեռնային Ղարաբաղ ներխուժելուց հետո Ադրբեջանը հայտարարել է Հայաստանի վրա հարձակվելու հետագա ծրագրերի մասին։ Խորհրդարանը խնդրում է կառավարությանը կոչանել ԵՄ անդամ մյուս երկրներին դրական արձագանքել Հայաստանի հնարավոր ռազմական աջակցության խնդրանքին։ Հաշվի առնելով էթնիկ զտումների մասին ՄԱԿ-ի սահմանումը, երկրորդ միջնորդությամբ կառավարությանը կոչի արվում որոշել, թե 9 ամսից ավելի շրջափակումից և անկլավի վրա հարձակումից հետո Լեռնային Ղարաբաղից հայերի արտագաղթը մտնում է էթնիկ զտումների սահմանման տակ։ Ի դեպ, պաշտոնական Բաքուն արդեն սուր քննադատության է ենթարկել Նիդերլանդների խորհրդանի որոշումը Հայաստանին սպառազինություն տրամադրելու խնդրանքի մասին։ Երեք Եվրոպական խորհրդարանում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթում հնչեցված որոշ հայտարարություններ մեծ աղմուկ էին բարձրացրել։ Հանրության շրջանում քննարկման թեմա էր դարձել, հատկապես նրա դաշնակիցների վերաբերյալ արված դիտարկումը։ Հայաստանի փոխարտ գործնախարար Պարոյ Հովանիսյանը լրագրողների հետ զրույցում, անդրադառնալով Եվրոխորհրդարանում վարչապետի մեր դաշնակիցների հասցեին հնչեցված մեղադրանքներին, նշել է, որ Հայաստանի վարչապետը կոնկրետ երկիր չի նշել, ասել է միայն, որ որոշ դաշնակից ներից հիասթափված ենք։ Սենսացիոն հայտարարություն չի արվել, այնտեղ չէր նշվել կոնկրետ երկիր, ելույթի առաջին մասում նշվել էր, որ մեր դաշնակիցներից ոմանք դե խաղապահները առանձին երկրորդ մասում էր, առաջին մասում կար հիասթափություն մեր դաշնակիցներից, այնտեղ չէր նշված որ դաշնակիցի մասին է խոսքը։
Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը լրագրողների հետ զրույցում խոսել է ԵՄ-ի հետ հարաբերությունները ավելի զարգացնելու մասին, բացառել ԵԱՏՄ-ից և ՀԱՊԿ-ից դուրս գալը։ Խանդանյանը ի պատասխան Հայաստանի անվտանգության երաշխավորը Ռուսաստանը թե արևմուտքը հարցին նշել է, որ Հայաստանի անվտանգության երաշխավորը Հայաստանի զինված ուժերն է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորը նաև պատասխանել է Ալիևի այն հայտարարությանը, որ իրենք պատրաստվում են մարդատար մեքենայով մտնել Սյունիք։ Արտաքին կողմնորոշումը արդեն ասացի այնպիսի արտաքին քաղաքականության իրականացումը, որը կապահովի Հայաստանի անվտանգությունը, անկախությունը, ինքնիշխանությունը։ Հարցումն է թե Ռուսաստանը։ Դա Հայաստանի Հանրապետությունն է, առաջին հերթին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, և բալանսավորված արտաքին քաղաքականությունը և այն բոլոր գործընկերների հետ հարաբերությունների խորացումը, որոնք կիսում են, որ Հայաստանի Հանրապետությունը տարածքային ամբողջականությունը անսասան պետք է մնա, որ Հայաստանի անկախությունը և ինքնիշխանությունը անսակարկելի առաջ է։ Քննարկվում է ՀԱՊԿ-ից ԵԱՏՄ-ից դուրս գալու հարց։ Նման հարց այժմ չի քննարկվում։ Պարոն Փաշինյանի ելույթում կրկնեց, որ Ադրբեջանի նախագահը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը թվային էկվիվալենտով, և նաև Ալևը խոսում է Սյունիք մարդատար մեքենաներով նաև արդեն մտնելու մասին։ Ադրբեջանի հետ ո՞նց եք պատրաստվում այս դեպքում ստորագրել խաղաղության։ Մենք էլ խոսում ենք Ադրբեջան մարդատար մեքենաներով մտնելու մասին, և ապաշրջափակման ողջ օրակարգը սրա մասին է, որ բեռնատար և մարդատար մեքենաներով մենք կարողանանք Ադրբեջանի տարածքով գնալ, օրինակ Ռուսաստան, և Ադրբեջանը մարդատար և բեռնատար մեքենաներով անցնելով բոլոր սահմանային ստուգումները, մաքսային ստուգումները եւ այլն, կարողանա անցնել դեպի Նախիջևան եւ Թուրքիա։ Բայց տարածքային ամբողջականությունը Ալևը Հայաստանի չի ճանաչում։ Հենց դա է խոչընդոտը այս պահին, որ նաեւ այս գործընթացը դանդաղում է, եւ երբ որ Ադրբեջանը հավատարմություն հայտնի այդ երեք սկզբունքներին, այդ թվում եւ թվային էկվիվալենտով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչումը, ապա ես կարծում եմ խնդիրների մի մասը կարող ենք լուծված։ Առողջապահության նախարարությունն պետպատվերի շրջանակում իրականացնում է վերապատրաստման գործընթաց, 300 անձ այս գործընթացն անցել է, լրացնելով աշխատանքի անցնելու համար չբավարարող կրեդիտները։ Այս պահի դրությամբ 273 ավակ բուժաշխատողի և 59 միջին բուժաշխատողի թափուր հաստիք կա, իսկ Լեռնային Ղարաբաղից ստացվել են ավելի քան 560 բուժաշխատողի հայտեր։ Այդ մասին ճեպազրույցի ժամանակ ասել է Հայաստանի վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը, հավելելով, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 180 բուժառու շարունակում է իր առողջության վերականգնումը Հայաստանի բուժաստատություններում։ 32-ի վիճակը ծանր է, 9-ը ծայրահեղ ծանր։ Վերջին շաբաթվա ընթացքում 75 բուժառու դուրս է գրվել։ Ճեպազրույցի մանրամասները տեսանյութում։ Նոր տվյալները 80,000 բռնի տեղահանված արցախցի արդեն օգտվում է կառավարության կողմից տրամադրվող դրամական աջակցությունից։ Այս մասին հայտարարել է ՀՀ վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը, հավելելով, որ 30,000 երեխաներից 28,000-ի դիմումները նույնպես մշակման փուլում են։ Դիմումներ ներկայացվում են dimum.ssa.am կայքում, որից հետո բավականին մանրակրկիտ ուսումնասիրվում են դիմումները, և ինչպես նախապես տեղեկացրել ենք, դուք հետադարձ կապով էլեկտրոնային փոստով տեղեկանում եք, թե արդյոք ձեր դիմումը հաստատվել է կամ մերժվել է այս ընթացքում։ Նազելի Բաղդասարյանը տեղեկացրել է նաև, որ հոկտեմբերի համար առաջիկայում հատկացվելու են վարձակալական և կոմունալների վճարների համար պետության կողմից տրամադրվող 50,000-ական դրամները։ Ավելյալ դիմում ներկայացնելու անհրաժեշտություն չկա, այդ գործընթացը և հարթակը կմեկնարկի արդեն իսկ նոյեմբեր ամսից։ ՀՀ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն էլ անդրադառնալով բռնի տեղահանված արցախցի երեխաների կրթական հաստատություններում ներգրավելու գործընթացին հայտնել է, որ 14,848 աշակերտ արդեն գրանցված են ու հաճախում են դպրոցներ։ Ըստ նախարարի ներկայացրած տվյալների, Երևանում դպրոց հաճախում է 4,675, Արագածոտնում 707, Արարատում 2,068, Արմավիրում 1,290, Գեղարքունիքում 712, Լոռիում 883, Կոտայքում 2,514, Շիրակում 631, Սյունիքում 581, Վայոցձորում 322, Տավուշում 465 աշակերտ։
Ոքր դանդաղել է երեխաների գրանցումը դպրոցներում, ինչը պայմանավորված է հիմնականում այն հանգամանքով, որ արդեն իսկ գործարկվել է վարչակալության ծրագիրը եւ կարծում եմ մարդիկ այս պահին ավելի միջնաժամկետ կացարանի փնտրտուքի հարցերով են զբաղված, որով էլ պայմանավորում են իրենց երեխաների նաեւ դպրոց գնալը։ Պետք է հորդորեմ մեր բոլոր հայրենակիցներին առաջին իսկ ուրեմն հնարավորության պարագայում դպրոց դիմել, որովհետեւ անկախ հետագա տեղաշարժի փոփոխություններից այդ ամեն օրը երեխայի կրթությունից դուրս մնալու օր է, և մենք բոլորս պետք է առաջին հերթին մտածենք նրանց կրթության գործընթացի շարունակականության մասին։ Նախարարը տեղեկացրել է նաև, որ այս պահին հազարից ավելի ուսանողներ արդեն իսկ դիմել են ՀՀ քոլեջներ և ուսումնարաններ։ Նրա տվյալներով գերակշռ մասը դիմում են Երևանի ուսումնական հաստատություններ, իսկ մարզերից Կոտայքի հաստատություններ։ Այս համակարգի ուսանողների շուրջ 45-50%-ը արդեն իսկ դիմել է իր կրթության շարունակության համար։ Բուհական մակարդակում մենք շուրջ 1155 ուսանողներ ունենք, որոնք արդեն հաշվառվել են մեր պետական բուհերում և դրանց մասնաճյուղերում, սա նույնպես գրեթե 50%-ն է։ Ժաննա Անդրեասյանը անդրադարձել է նաև ԼՂ-ից բռնի տեղահանված ուսուցիչների աշխատանքի տեղավորման հարցին, նշելով, որ եթե սկզբում նրանց առաջարկվում էր 1422 թափուր աշխատատեղ, ապա ԿԳՄՍ-ի ծրագրի շնորհիվ մնացել է 1341 թափուր տեղ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Տերյանը Մումբայում է, որտեղ Հնդկաստանի գլոբալ ծովային գագաթներ ժողովի շրջանակում օկտեմբերի 18-ին հանդիպել է Հնդկական նավահանգիստների ասոցիացիայի Մումբայի նավահանգստի տնօրեն Ռաջիվ Ջալոտայի հետ։ Հանդիպանը ներկա է նաև Հնդկաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վահագն Աֆյանը և Իրանում Հայաստանի առևտրական կցորդ Վարդան Կոստանյանը։ Հանդիպանն ընթացքում Ջալոտան ներկայացրել է նավահանգստի հնարավորությունները։ Այնուհետև կողմերը քննարկել են Մումբայի նավահանգստի միջոցով տարածիք բեռնափոխադրումների իրականացմանը վերաբերող հարցեր։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել այդ ուղղությամբ գործնական քայլերի նաև հնարավոր Իրաքում ձևաչափով գործակցության շուրջ։ Այսօր ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկման է դրվել պետական տուրքի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Նիստի ընթացքում քննարկվել է նաև սննդամթերքի ներմուծման փուլում սահմանային վերահսկողության շրջանակներում լաբորատոր փորձարկումների գործընթացը, որը ենթադրում է, որ ներմուծվող սննդամթերքի փորձաքննության անհրաժեշտության պարագայում ներմուծող կազմակերպությունն ինքն է ընտրելու լաբորատորիան։ Քննարկված օրենսդրական նախաձեռնությունները ստացել են մշտական խորհրդարանական հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Կառավարությունը նախատեսում է կանոնակարգել սննդամթերքի ներմուծման փուլում սահմանային վերահսկողության շրջանակներում լաբորատոր փորձարկումների գործընթացը։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում համապատասխան նախագիծը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեսչական մարմնի աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Պետրոս Մարտիրոսյանը։ Ըստ զեկուցողի նախատեսվում է կանոնակարգել սննդամթերքի ներմուծման փուլում սահմանային վերահսկողության շրջանակներում լաբորատոր փորձարկումների գործընթացը, մասնավորապես սահմանել իրավակարգավորում համաձայն որի սահմանային պետական վերահսկողության շրջանակներում ներմուծվող սննդամթերքի փորձաքննության անհրաժեշտության պարագայում ներկայացվող կազմակերպությունն ինքն է ընտրելու լաբորատորիան, որը պետք է իրականացնի նմուշառում և համապատասխան փորձաքննություն։ Փորձարկման արդյունքների հետ համաձայն չնելու դեպքում ապրանքը տնօրինով է հնարավորություն կունենա իր միջոցների հաշվին Հայաստանի նմուշն ուղարկել այլ պետության ռեֆերենս փորձարկման լաբորատորիա Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված հաստատված ցանկի համաձայն։ Այդ լաբորատորիայի կողմից տրված պատասխանը կհամարվի վերջնական մինչև Հայաստանի Հանրապետությունում ռեֆերենս լաբորատորիայի նշանակումը։ Ապագծի ընդունմամբ հնարավորություն կընձեռվի ի վերջո բարելավել լաբորատոր փորձակումների կազմակերպման գործընթացը։ Պետրոս Մարտիրոսյանի կարծիքով նախագծի ընդունումը հնարավորություն կտա բարելավելու լաբորատոր փորձարկումների կազմակերպման գործընթացը։ Նիստում քննարկման է ներկայացվել նաև պետական տուրքի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի փոխնախագահ Արթուր Մանուկյանը նշել է, որ նախատեսում են ակցիզային հարկերով հարկման ենթակա ոչ հարկային ծագման ապրանքների արտահանման դեպքում բաց թողնում ներքին սպառման համար մաքսային ընթացակարգով արտահանվող ապրանքների համար սահմանել պետական տուրքի ավելի բարձր դրույքաչափեր։ Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանը ՊԵԿ նախագահի տեղակալից հետաքրքրվել է։ Ստացվում է բազային տուրքը 10 անգամ ավելացրել են, արդյոք ազդեցության գնահատում եղել է։ ՊԵԿ փոխնախագահն ի պատասխան Թադևոս Ավետիսյանի հարցի ասել է, ըստ էության, էական ազդեցություն խոշոր արտահանողների համար չի ունենա։
մեկ տոննայի համար այսօր վճարումը 1000 դրամ, յուրաքանչյուր ամեն մի տոննայի համար եւս 300 դրամ, հիմա ասենք 10000 դրամ եւ յուրաքանչյուր ամեն տոննայի համար եւս 1000-1000-ական դրամներ։ Այդ հաշվարկը կատարել ենք հաշվառելով Մաքսայի մարմնի կողմից իրականացվող ծախսերի փոխհատուցման սկզբունքը։ Մենք իրանց համար կյանքը չենք բարդացնում, իրանք ակսիզային հաշիվումը հետ են ստանում։ Հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանն էլ իր հերթին հիշեցնելով ակցիզային հարկի վերադարձի փոփոխությունը նշել է, որ այն փոքրինչ փոխհատուցում է մաքսային մարմնի կատարած ծախսը։ 10 միավորի օգուտ ենք տվել, հիմա մի միավորի չափով վերահսկողության ապահովման համար վճար ենք ավելացնում, կարող եմ ասել, որ տնտեսվարողները այս փոփոխությունները կոմպլեքս վերցրած, այս փոփոխություններից բավական գոհ են ու սա հենց եղել է նաև իրենց կողմից նախաձեռնված գործընթաց։ Բաբկեն Թունյանը հիշելով մեկ ամիս առաջ Հայաստան-Վրաստան սահմանին իր հետ տեղի ունեցածը, ՊԵԿ փոխնախագահ Կարեն Թամազյանից հետաքրքրվել է, թե ինչու սահմանային անցակետում իրենց ընդունած մի պատուհանի կարգավորումները չեն գործում, որոնք պետք է հեշտացնեն ՀՀ սահմանը հատելու գործընթացը։ Երբ որ դու Հայաստանից գնում ես Վրաստան սահմանը հատում ես, քեզ 1 հոգի է մոտենում։ Երբ որ ես հակառակ ուղությամբ եկ գալիս, այսինքն Վրաստանից գալիս եի Հայաստան, ինձ 3 հոգի հորդորեցին բեռնախցիկը բացել։ Հիմա ուզում հասկանամ, ի՞նչն է պատճառը, ու այդ մեր կարգավորները վերջապես ի՞նչ են սկսելու աշխատել։ Կարեն Թամազյանն արձագանքել է, հստակ ասել չի կարող, քանի որ սահմանը հատող մեքենաները դիտարկելու համար սովորաբար մեկ տեսուչ է մոտենում։ Պես պետք է լինի, այս մասով ասեմ նաև հիմա պլանշետային համակարգել, այսպես ասած, ուզում ենք ներդնենք, որ տեսուչը տվյալ դեպքում, որը ձեր նշած դեպքում բեռնախցիկը ստուգել է, համապատասխան համակարգում արդեն որ նշում կանի, մնացած տեսուչները արդեն կարծում եմ մոտ չեն մոտենա։ Որոշ քննարկումներից հետո օրենսդրական նախաձեռնությունը ստացել է մշտական խորհրդարանական հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Տեխնոլոգիաներն ամենուրեն խորագիրը կրող Digitec 2023 Expo տեղեկատվական տեխնոլոգիաների միջազգային ցուցահանդեսն ավարտվեց։ Արդեն 18 տարի Հայաստանում անցկացվող այս ցուցահանդեսի Fintech հովանավորն էր FastBank-ը։ Հոկտեմբերի 13-ից 15-ը Մերիդյան Expo կենտրոնում արդեն 18-րդ անգամ Digitec-ն իր հովանու ներքո էր համախմբել, ինչպես տեղական, այնպես էլ միջազգային մի շարք ընկերությունների, եւ արտացոլում էր Հայաստանի տեխնոլոգիական ներուժը, նորարարությունն ու հեռանկարները։ ՏՏ ոլորտի խոշորագույն ու ամենասպասված միջոցառման Fintech հովանավորն էր FastBank-ը։ Expo-ի իր ընթացակ տաղավարում FastBank-ը հաճախորդներին էր ներկայացնում սեփական ուժերով ստեղծված ժամանակակից բանկային համակարգը, բջջային հավելվածի նախնական տարբերակը, որը դեռևս գտնվում է թեստավորման փուլում, ինչպես նաև FastShift էլեկտրոնային դրամապանակը եւ հայերեն բանավոր տեքստերի հիման վրա մեխանիական ուսուցման մոդելների կառուցման նպատակով ստեղծված ոչ այնքան բանկային, բայց միևնույն ժամանակ ոլորտի զարգացումը խթանող խոսափող հավելվածը։ Մեր թիմը ակտիվ աշխատանքներ է իրականացնում մոբայլ հավելվածի զարգացման եւ ստեղծման համար, որը որ հենց այս պահին գտնվում է տեստավորման փուլում։ Մեծ ուրախությամբ ուզում եմ ներկայացնել նաեւ խոսափողը։ Խոսափողի միջոցով մենք հնարավորություն կունենանք հավաքագրել տարբեր տարիքի եւ սեռի հաճախորդների ձայնագրությունները։ Այդ ձայնագրությունների եւ նրանց համապատասխանող տեքստերի միջոցով մենք կկարողանանք ստեղծել աշխարհահռչակ Siri եւ Alisa-ի հայրեն նախատիպերը։ Fast-ը Expo-ի 3 օրերի ընթացքում իր տաղավարում նաեւ հետաքրքիր ինտելեկտուալ միջոցառումներ էր կազմակերպել IT համայնքի համար եւ լավագույն մասնակիցներին անակնկալ նվերներ պատրաստել։ Մասնակցելով Digitec Expo-ին, FastBank-ի նպատակն էր խթանել հայկական տեխնոլոգիական համայնքի առաջընթացը եւ ցույց տալ, որ պետք է շարունակել ավելի մեծ քայլերով առաջ շարժվել, զարգացնել Հայաստանի տեխնոլոգիական ներուժը։ Կառավարությունը ընդունել է Հայաստանի ներդրումային խորհրդի եւ Էկոնոմիկայի նախարարության կողմից համատեղ մշակված միջոցառումը, որի բարձր որակավորում ունեցող մասնագետները իրենց կազմակերպություններում աշխատանքի տեղավորվելու դեպքում ընկերությունները պետության կողմից կարող են փոխհատուցում ստանալ։ Պետական աջակցության միջոցառման վերջնաժամկետը 2025 թվականի դեկտեմբերի 31-ն է։
Բարձր որակավորում ունեցող մասնագետներին իրենց կազմակերպություններում աշխատանքի տեղավորելու դեպքում ընկերությունները պետության կողմից կարող են փոխհատուցում ստանալ։ Կառավարությունն ընդունել է Հայաստանի ներդրումային խորհրդի և Էկոնոմիկայի նախարարության կողմից համատեղ մշակված միջոցառումը, որն ուղղված է բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավման խթանմանը։ Ծրագրի նպատակն է բարձրացնել գործող ընկերությունների արտադրողականությունը, աջակցելով տնտեսվարողներին ներգրավել բարձր որակավորում ունեցող մասնագետների և խթանել գիտահետազոտական ու փորձակոնստրուկտորական գործունեությունը։ Սա այն միջոցառումներից մեկն է, որոնք ընդգրկված են կառավարության 2021-2026 թվականների զարգացման ծրագրում։ Առաջինը դա մեքենասարքավորումների թարմացման, լիզինգի խրախուսման և վարկային միջոցների ներգրավման խրախուսման միջոցով միջոցառումն է։ Երկրորդը ձեր նշված բարձր որակավորության մասնագետների ներգրավման միջոցառումն է։ Եվ երրորդը, որը դեռ հաստատված չի և քննարկման փուլում է գտնվում, դա թվային գործիքների, թվային հարթակների արտադրողականության խթանման խորհրդատվության ներդրման գործիքն է։ Առաջին երկուսը արդեն իրողություն են։ Բարձր որակավորող մասնագետների միջոցառումը մենք հաստատել ենք նախորդ տարվա օգոստոս ամսին, և այս պայմանությամբ ունենք 300-ից ավել շահառու ֆիզիկական անձ, այսինքն մասնագետներ, որոնք որ արդեն իսկ աշխատում են Հայաստանում։ Ըստ ընդունված կարգի նախատեսվում է առևտրային և ոչ առևտրային կազմակերպություններին փոխհատուցել բարձր որակավորում ունեցող մասնագետի ամսական աշխատավարձի և դրան հավասարեցված վճարների 20-ից 70%-ը։ Ըստ սահմանված չափանիշների, որոնք ներառում են բարձրագույն որակավորում ունեցող մասնագետների կրթական և մասնագիտական փորձը։ Բոստոնջին արդեն իսկ միացել այդ ծրագրին։ Այս պահի դրությամբ ընկերությունում աշխատում է 430 հոգի, որոնցից 190-ը ծրագրի շահառու են։ Ընկերության համար աշխատակիցները համարվում են առաջնային կարևորագույն ռեսուրսներ, և ընկերությունը ամեն ինչ անում է, որպեսզի ներգրավի ոլորտի լավագույն մասնագետներին։ Այդ իսկ պատճառով ծրագիրը հնարավորություն է տալիս տնտեսված միջոցներից ներգրավել տաղանդավոր մասնագետներ, թե Հայաստանի Հանրապետությունում և թե Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Բոստոնջին առաջին ընկերությունն է, որը մշակում է կենսաբժշկական ծրագրեր, որոնց միջոցով հայտնաբերում է քաղցկեղով հիվանդների բուժման նոր մեթոդներ։ Ընկերությունը կատարում է քաղցկեղի համապարփակ թեստավորում, որն օգնում է բժիշկներին որոշել յուրաքանչյուր հիվանդի համար բուժման անհատական պլան։ Պետական աջակցության այս ծրագիրը հնարավորություն է տալիս ընկերությանը ոչ միայն ստացված միջոցների հաշվին ներգրավել նոր բարձրակարգ մասնագետների, այլև թեթևացնել ընկերության ֆինանսական բեռը։ Աշխատակիցների մեծամասնությունը արտերկրից են, բայց ընկերությունը իր առջև խնդիր է դրել, որպեսզի ընդլայնի հայկական պոտենցիալը, սակայն ընկերությունը իր առջև խնդիր է դրել ներգրավել նաև աշխատուժ Հայաստանի Հանրապետությունից լավագույն մասնագետներին։ Էկոնոմիկայի փոխնախարար Ռաֆայել Գևորքյանը նշում է, որ փոխհատուցում կարող են ստանալ այն կազմակերպությունները, որոնք աջակցության համար դիմելու պահին նախորդ 12 ամսվա ընթացքում առնվազն 2 ամիս անընդմեջ ներգրավել են բարձրագույն որակավորում ունեցող մասնագետներ։ Ըստ փոխնախարարի, ծրագրից ակնկալվող արդյունքները պարզ կլինեն միայն այդ մասնագետների հայկական տնտեսությանն ինտեգրման արդյունքում։ Այնուամենայնիվ, ծրագրի հաջող ընթացքն արդեն իսկ տեսանելի է։ Միջնաժամկետ առումով մենք ունենք թիրախային ցուցանիշ աշխատակիցների ներգրավման այս տարվա ընթացքում, ունենալով 300-ից ավել աշխատակից, որոնք արդեն աշխատում են հայկական տնտեսությունում, այդ ցուցանիշը գերակատարվել է, և մենք ակնկալում ենք, որ մինչև տարավերջ էլ ավելի շատ մասնակիցներ, մասնակից կազմակերպություններ և աշխատակիցներ կունենանք ծրագրի շրջանակներում, որոնք կաշխատեն ի բարօրություն Հայաստանի Հանրապետության տնտեսությանը։ Ընկերության բաժնետերը շատ գոհ են ծրագրից, քանի որ, ինչպես արդեն նշեցի, խնայված միջոցներից կարողանում ենք ներգրավել լրացուցիչ աշխատանքային ռեսուրսներ։ Բոստոնջին ընկերության տնօրենը բարձր որակավորում ունեցող մասնագետներին ներգրավելու վերաբերյալ ծրագիրն արդյունավետ է համարում, նշելով, իրենց հաջողվել է ձեռք բերել այնպիսի առաջատար մասնագետներ, որոնց նկատմամբ մեծ պահանջարկ կա թե տարածաշրջանում, թե աշխարհի զարգացած այլ երկրներում։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Կարճատև գովազդային դադարից հետո կշարունակենք թողարկումը։ We'll be right back.
Շարունակում ենք թողարկումը հոկտեմբերի 17-ին Յուքոմ ընկերության պլատինե հովանավորությամբ Խելացի երկրի մարտահրավերներին նվիրված Silicon Mountains ամենամյա գտնաժողովը համախմբել էր ՏՀՏ ոլորտի տեղական եւ միջազգային բարձրակարգ փորձագետներին։ Պանելային քննարկումներում առանձնահատուկ ուշադրություն է դարձվել Խելացի երկրների մրցակցային առավելություններին։ Այստեղ կարևորվել է նաեւ այն գիտակցումը, որ երկրի ամենաարժեքավոր ռեսուրսը մարդն է, հենց նրա ելիքների և դրա հիման վրա ստեղծված տեխնոլոգիաների շնորհիվ կարելի է հասնել կայուն զարգացման։ Արդեն 5-րդ անգամ տեղեկատվական հաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտի տեղական և միջազգային բարձրակարգ փորձագետներին է համախմբում Խելացի երկրի մարտահրավերներին նվիրված Silicon Mountains ամենամյա գագաթնաժողովը, որի պլատինե հովանավորն է Յուքոմ ընկերությունը։ Silicon Mountains 2023 միջազգային տեխնոլոգիական գագաթնաժողովի կազմակերպիչ տեղեկատվական հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միության գործադիր տնօրեն Էդուարդ Մուսայելյանը նշեց, որ պանելային քննարկումները ծավալվել են 3 հիմնական թեմաներով՝ Խելացի երկիր, Խելացի բիզնես և Խելացի քաղաքացի։ Նրա խոսքով մարդու ստեղծած գիտելիքների և դրա հիման վրա ստեղծված տեխնոլոգիաների և ներդրված ջանքերի շնորհիվ է, որ կարելի է հասնել կայուն զարգացման։ Այս բոլոր քննարկումների հիմքում ընկած է Վերջին շրջանում չափի չափ կիրառվող և տարածված, բայց քենսական նշանակություն ունեցող Խելացի տերմինը։ Խելացի լինելու տիրույթում է, որ երկրները ցուցադրում են իրենց մրցակցային առավելությունները, որպես ազգ, որպես պետություն, որպես գործարար և որպես անհատ։ Խելացի բիզնես պանելային քննարկման խոսնակ միջոցառման պլատինե հովանավոր Յուքոմ ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Յիրիկյանն իր խոսքում ընդգծեց ոչ միայն Խելացի տեխնոլոգիաների, այլև բիզնեսի ճկուն կառավարման անհրաժեշտությունը։ Ըստ Ռալֆ Յիրիկյանի, հեռահաղորդակցությունը միշտ մոտ է եղել տեխնոլոգիական առաջընթացին, բայց անհրաժեշտ է համընդհանուր երկարաժամկետ հեռանկարային ռազմավարություն տեսլական, որը պետք է դառնա երկրի զարգացման բիզնես պլան, որպեսզի տարբեր ոլորտների բիզնեսների և պետության միջև գործակցություն լինի։ Եվ որ մենք օգտագործում ենք Խելացի բառը, նշանակում է, որ այս բիզնեսը, հատկապես եթե խոսում ենք հեռահաղորդակցության ոլորտի մասին, ինչպես Յուքոմը, բիզնեսը պետք է պատրաստ լինի կամ մասնակից լինի թվային փոխակերպմանը, որովհետև աշխարհը պահանջում է դա, տեխնոլոգիան պահանջում է դա, և հեռահաղորդակցության ընկերությունը հանդիսանում է այն հարթակը, որի միջոցով մնացած բիզնեսները կկարողանան արդեն մեծ ջամփ անել կամ ցածկ անել դեպի այս թվային աշխարհը։ Հայաստանի հեռանկարային զարգացման ռազմավարությունը էկոնոմիկայի փոխնախարար Ռաֆայել Գևորգյանը ևս կարևորեց, նշելով այդ ուղղությամբ տարբեր ձևաչափերով պարբերաբար հանդիպումներ են ունենում մասնավոր հատվածի գործընկերների հետ։ Խելացի բիզնեսը ասելով Հայաստանի պարագայում և համաշխարհային պրակտիկայում որոշակի տարբերություններ կան, մեր կարծիքով ներկայիս արդյունաբերական կարողությունների մակարդակում մենք դեռևս արդյունաբերական նախկին հեղափոխությունների կարելի ասել արդյունքները լավ չենք յուրացրել, և մեր ներկայիս գործողությունները կառավարության կողմից միտված են լինելու նոր տեխնոլոգիաներ ներդնել հենց արդյունաբերական ու նաև որոշ ծառայությունների ոլորտում, որպեսզի կարողանան խթանել իրենց արտադրողականությունը, դարձնելով իրենց բիզնեսը ավելի խելացի։ Ամբողջ աշխարհում հիմա ներդրվում են 5-րդ սերնդի ցանցային տեխնոլոգիաները, փորձարկման մեջ է 6-րդ սերնդինը, ոչ հեռու ապագայում համոզված եմ 7-րդ սերունդն էլ կլինի, որի փորձարկումները ևս ընթանում են լաբորատորիաներում, ասաց Յուքոմ ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Յիրիկյանն ու հավելեց. Սրանք իրենց հետ զուգահեռ բերելու են շատ այլ փոփոխություններ, և դրանից վախենալ պետք չէ, քանի որ տեխնոլոգիան միջոց է, բանալի է, տրանսպորտ է, որը կտանի ավելի զարգացած ապագայի։ Կարևոր նվադակը իմ կարծիքով այն է, որ մեր երկիրը ավելի տեսանելի դառնա, ինչու՞ չէ, Խելացի, այսպես ասած, հեռահաղորդակցության ոլորտի կարդեսի վրա, բայց դա իրականացնելու համար և դրան հասնելու համար մենք պետք է բոլորս համախմբվենք և աշխատենք միասին, և տեսլական պետք է լինի, թե որտեղ ենք ուզում հասնել և քանի տարի հետո ուզում ենք այնտեղ լինել, և այս պետք է գիսվի պետության մասնավոր հատվածի բիզնեսի, հատկապես հեռահաղորդակցության ոլորտի ներկայացուցիչների հետ և քաղաքացիների հետ, և երկխոսություն պետք է լինի բոլոր ուղղություններով,
vor verchum menk bolorus patkeratsnenk o haskananq te inch enk uzum anel yev urde uzum enk hasnenq yev aispisi michotsarum oknuma yev khtanume vor aispisi kaapar iraganutyun darna khelatsi yerkri martahraverneri nvirvats gagatnajogovi shrjanakum teghe unetsel bartser tekhnologiyaneri volortum hamashkharayin nerdrman hamar hayastani handrapetutyan petakan mrtsanak temayov hatuk tsrari marman ararogutuna vorn irakanatsrel en varchapeti ashghatakazmi ghekavar Araik Harutyunyana bartser tekhnologiyakan Արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը բարձր տեխնոլոգիաների ոլորտում պետական մրցանակի արժանացած 13-րդ դափնեկիր Շանթանո Նարայենը եւ ֆիլատելիստների հայկական ասոցիացիայի նախագահ Հովիկ Մուսայելյանը Հայաստանի պետական մրցանակի 2022 թվականի դափնեկիրն է Adobe ընկերության նախագահ եւ գործադիր տնօրեն Շանթանո Նարայենը ու մրցանակը հանձնվել է գագաթնաշողովի ընթացքում Հավելենք, որ Silicon Mountains 2023-ի պանելային քննարկումների ժամանակ ոլորտային ղեկավարները, տեղական եւ միջազգային հայտնի փորձագետներն ու պաշտոնյաները կիսվեցին խելացի երկիր ստեղծելու իրենց փորձով, տեսլականով եւ մարտահրավերներով։ Լուսինե Գրիգորյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանի ընդհատարակած միջազգային փառատոնի շրջանակներում Գաբրիել Սունդոկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում կհյուրընկալվի Ֆրանսիայի 5 ազգային թատրոններից մեկը՝ Փարիզյան Օդեոնը, որը հոկտեմբերի 22-ին թատերասերներին կներկայացնի ուրախության օրեր բեմադրությունը։ Ֆրանսիական մշակույթի շունչը կտարածվի Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Երևանյան միջազգային թատերական առաջին փառատոնի շրջանակում Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը կհյուրընկալի ֆրանսիական Օդեոն Եվրոպայի թատրոնի ուրախության օրեր ներկայացումը։ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ գործակցության հարցերով խորհրդական Հայաստանի ֆրանսիական ինստիտուտի տնօրեն Գիյոմ Նարժոլեի խոսքով սա երազանք էր, որն իրականացավ։ Առաջին անգամ, երբ շատ Ֆրանսիայի, Եվրոպայի թատրոն գալիս է Հայաստան հրաժարկելու համար նոր ներկայացում։ Հայ հանդիսատեսին և մասնավորապես ֆրանսիական մշակույթի սիրահարներին բացառիկ հնարավորություն է տրվում վայելելու նորվեգացի հայտնի դրամատուրգ Արնե Լյուգերի հուզից ստեղծագործությունը, հայտնի թատերական ռեժիսոր ու բեմադրիչ թատրոնի տնօրեն Ստեֆան Բրոնշվեյգի բեմադրմամբ։ Ներկայացումը նշանավորում է Հայաստանի և աշխարհի ամենահեղինակավոր թատրոններից մեկի բացառիկ գործակցությունը։ Ես շատ եմ կարևորում այն պարզ հանգամանքը, որ Հայկական թատրոնի միջազգայնացման այս ծավալը իրականացվում է պետական ինստիտուտի, պետական թատրոնի հիմքի վրա։ Սա ամենակարևոր նրբություններից է։ Ինձ համար մշտապես եղել է երազանք, որպեսզի պետական ինստիտուտը ստանձնի այդ կարևոր գործը, որ որևէ կերպ, եթե մենք երազում ենք միջազգայնացման մասին, թատրոնի կախված չլինենք անհատներից կամ որևէ կազմակերպությունից։ Բանախոսների խոսքով այս բացառիկ նախագիծը ծնվել է 2022 թվականին Ստեֆան Բրոնշվեյգի Երևան կատարած այցի արդյունքում, երկլեզու դրամատիկական արվեստանոցի շրջանակներում, որտեղ էլ ծանոթացել է Վարդան Մկրտչյանի հետ։ Անասալի ուրախ եմ, որ Երևանյան թատերական միջազգային փառատոնի շրջանակներում կխաղանք ուրախության օրեր ներկայացումը։ Ուզում եմ ջերմագին շնորհակալությունս հայտնել ազգային թատրոնի տնօրենին և Հայաստանի ֆրանսիական ինստիտուտին, որը մեծապես նպաստեց Օդեոն Եվրոպայի թատրոնի պես ազդեցիկ թատերախմբի Հայաստանայցին։ Մի փոքր ծանոթ եմ Հայաստանին, քանի որ 1.5 տարի առաջ եկել էի հայ երիտասարդ դերասանների վերապատրաստման դասընթացներ անցկացնելու, և պետք է ասեմ, որ դա մի իրապես անմոռանալի հոգեցունց ու ուժեղ փորձառություն էր։ Այդ իսկ պատճառով անչափ ուրախ եմ, որ վերադարձել եմ ներկայացնելու ուրախության օրեր ներկայացումը։ Ներկայացումը տեղի կունենա հոկտեմբերի 22-ին ժամը 20-ին։ Ուրախության օրերը ժամանակակից դրամատուրգ Արնե Լյուգերի պիեսի հիման վրա ստեղծված թատերական մի փորձ է՝ տոգորված հուզական ու նրբագեղ բազում ակնթարցներով Ստեֆան Բրոնշվեգի փայլուն ու հղկված մատուցմամբ։ Այս ստեղծագործությունը հույսի մի շող է երբեմն մռայլ ու անուրախ աշխարում, որտեղ երկյուղների հիմքում մարդկային հարաբերություններ են։ Ռիտա Մնացականյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ լուրեր։ Միջազգային և տարածաշրջանային նորություններն էլ առաջարկում ենք դիտել տեսաշարով։
Իրանի կառավարությունն Իսրայելին մեղադրել է Գազայի հիվանդանոցը հրթիռակոծելու համար, նշելով, որ այդ հարձակմամբ Իսրայելն արագացրեց իր կործանումը։ Դատապարտելով առնվազն 500 մարդու կյանք խլած հարձակումը, Իրանը միջազգային հանրությանը և ՄԱԿ-ին կոչ է արել անհապաղ գործողություններ ձեռնարկել կանգնեցնելու ռասիստական սիոնիստական ռեժիմին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն Իսրայելում հանդիպում է անցկացրել երկրի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ և աջակցել Իսրայելյան պնդմանը, որ հոկտեմբերի 17-ին Գազայի Ալ-Ահլի հիվանդանոցում պայթունը տեղի ունեցել Պաղեստինյան զինյալների հրթիռակոծության հետևանքով։ ԱՄՆ նախագահը նաև խոսել է հոկտեմբերի 7-ին Պաղեստինյան Համաս շարժման հարձակումների մասին, հայտնելով, որ դրանց զոհ է գնացել 31 ԱՄՆ քաղաքացի։ Ջո Բայդենը ևս մեկ անգամ խոստացել է աջակցել Իսրայելին, նշելով, որ իրայց նպատակն է անձամբ ցույց տալ Իսրայելի ժողովրդին և աշխարհին ԱՄՆ-ի դիրքորոշումը։ Սպիտակ տան ղեկավարը նաև զուգահեռներ է անցկացրել Համասի և Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման միջև, նշելով, որ Համասի կողմից իրականացված վայրագությունների ֆոնին Իսլամական պետությունն ավելի ռացիոնալ է երևում։ Իր հերթին Նեթանյահուն շնորհակալություն է հայտնել Բայդենին Իսրայելին աջակցելու համար։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, պատասխանելով Չինաստան կատարած այցի արդյունքների վերաբերյալ լրագրողների հարցերին, հայտարարել է, որ չի տեսնում չինական 1 գոտի 1 ճանապարհ նախաձեռնության և եվրասիական գործընկերության մրցակցության տարեր։ Մոսկվան և Պեկինը կաշխատեն միասին երկու հարցերի շուրջ։ Պատասխանելով Չինաստան կատարած այցի արդյունքների վերաբերյալ լրագրողների հաջորդ հարցին, Ռուսաստանի Դաշնության նախագահն ասել է, որ Չինաստանի նախագահ Սի Ցինփինի հետ բանակցությունները տևել են մոտ 3 ժամ։ Պուտինի խոսքով բացի երկկողմորակարգից քննարկել են Ուկրաինայի և Մերձավոր Արևելքին վերաբերող հարցեր։ Անդրադառնալով ռուս-ուկրաինական պատերազմի և հնարավոր բանակցություններին, Պուտինը մասնավորապես հայտարարել է. Ուկրաինայում մտածում են բանակցային գործընթացի մասին։ Սա տրանսֆորմացիայի ճիշտ ուղղությամբ գովելի է, բայց բավարար չէ։ Եթե Ուկրաինան ցանկանում է բանակցային գործընթաց, թատերական ժեստեր պետք չեն։ Բանակցություններն արգելող հրամանագիրը պետք է չեղարկվի։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ժամանել է Փհենյան։ Երկօրյա այցի ընթացքում Լավրովը հանդիպում կունենա Հյուսիս Կորեացի իր գործընկերոջ հետ։ Ռուսաստանի ղեկավարը նույնպես Հյուսիսային Կորեա այցելելու պաշտոնական հրավեր ունի, սակայն ըստ ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի հնարավոր այցի ժամկետները պետք է նախապես համաձայնեցվեն դիվանագիտական ուղիներով։ Պեսկովը չի բացառել, որ այցի ժամկետը կհստակեցվի Լավրովի աշխատանքային ուղևորության ժամանակ։ Թուրքիայում Իսրայելի հյուպատոսության մոտ տեղի ունեցած ինքնաբուխ ցույցը ցրելու համար ոստիկանությունն արցունքաբեր գազ է կիրառել։ Ինքնաբուխ ցույցը տեղի ունեցել Գազայում գտնվող հիվանդանոցի վրա հարձակումից հետո ի պաշտպանություն Պաղեստինի։ Իսրայելի դիվանագիտական ներկայացուցչության տեղակայման հատվածում գտնվող փողոցներից մեկը ոստիկանությունը փակել է մարդկանց մեծ թվի պատճառով։ Հայաստանում արդեն մի քանի տարի շարունակ անցկացվող Սյունիքի գավաթ 2023 լրագրողների ֆուտբոլային սիրողական մրցաշարն այս անգամ կկայանա Կապանում։ Մրցաշարը մեկ հարկի տակ կհավաքի տարբեր երկրներից Հայաստան ժամանած առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչների։ 8 ֆուտբոլային թիմ, 80 լրագրողներ տարբեր երկրներից։ Հոկտեմբերի 21-ին Կապանի քաղաքային մարզադաշտում կանցկացվի Սյունիքի գավաթ 2023 լրագրողների ֆուտբոլային սիրողական մրցաշարը։ Այն նախաձեռնել են Հայկական օնլայն լրատվամիջոցների և լրագրողների ասոցիացիան և Հայաստանի լրագրողների ֆուտբոլի հավաքականը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ համատեղ։ Կապանում ուժերը կչափեն Գերմանիայի, Ռումինիայի, Եգիպտոսի, Լիտվիայի, Մոլդովայի, Իսրայելի, Վրաստանի, Հայաստանի լրագրողների և Կապան քաղաքի հավաքականները։ Իսկ ինչու հենց Սյունիքում, պարզաբանում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետը։ Սա պատճառներից մեկն է, որ մենք ցույց տանք, որ այս պահին Սյունիքը ամենահետ այսպես ուշադրության կենտրոնում գտնվող մարզը, հա։ Սյունիքը այցելելը անվտանգ է և այնտեղ կյանք շարունակվում է, և սա նաև թանր պետական քաղաքականության ինչ-որ մասը, որ մենք կիսում ենք, որովհետև մարզերի զարգացման և տուրիստական ներուժի ցուցադրման առումով հրաշալի նախաձեռնություն է, սրանից լավ է երևի պետք չի մտածել, սա պետք է զարգացնել ուղղակի, և որովհետև համ առողջ ապրելակերպ, համ տուրիզմ, համ ներուժի ցուցադրություն և նաև արտադրական ներուժի ցուցադրություն։ Խաղերը կընթանան զուգահեռաբար 4 խաղադաշտերում, խաղային գրաֆիկը բավականին հագեցած է լինելու։ Խաղին մասնակցող լրագրողների միջին տարիքը տատանվում է 35-ից 39-ի սահմաններում։ 8 թիմ և զուգահեռաբար բոլոր խաղերը այդպես ընթանալու են 4
փոքրիկ մարզադաշտում, յուրաքանչյուր թիմում լինելու է 7-ական անդամ, անսահմանափակ փոփոխություններով խաղի տևողությունը 20 րոպե, եւ դատելու են պրոֆեսիոնալ մրցավարներ, որոնք լինելու են տեղացիներ, այսինքն կապանեի մրցավարական բրիգադներ լինելու։ Կազմակերպիչները վստահեցնում են, խաղերը կլինեն հետաքրքիր ու դիտարժան, քանի որ մասնակիցները լավ են պատրաստվել։ Մեր հայաստանյան թիմերը ևս լավ մարզավիճակում են։ Մենք ունենք լավ շանսեր, Հայաստանի հավաքականը վերջին մրցաշարերում հաղթող է լինում պարբերաբար, և բավականին ուժեղ ենք մենք հանդես գալիս, ինչպես նշեցի, Լիտվայում մենք կրկին հաղթող դարձանք վերջերս, բայց մյուս թիմերին թերագնահատել չի կարելի, ի վերջո նման ֆորմատում այդքան կարևոր չի լավ խաղալը, որովհետև 7 խաղ է անցկացվում իրար հետևից, և նույնիսկ լինում են շատ լավ խաղացող թիմեր, որոնք ինչ-որ մի պահի պարզապես ֆիզիկապես կամ հոգեպես ընկճվում են, բաց են թողում հնարությունը։ Ֆուտբոլային այս հանդիպումների երկրպագուների մուտքը կլինի անվճար, նրանք նաև կմասնակցեն մրցաշարի ընթացքում անցկացվող խաղարկությանն ու Սյունիք ֆուտբոլային ակումբի պաշտոնական համազգեստներ, գնդակներ և այլ նվերներ շահելու հնարավորություն կունենան։ Զանգեզուրի պնզամոլիբդենայինը խոստանում է, որ հետաքրքիր միջոցառում է լինելու, և եկեք ձեր գնդակը տարեք։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը ընկերական խաղում պարտվել է Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանուն, իսկ մեր երիտասարդական հավաքականը Երևանում ոչ ոքի է գրանցել Շվեյցարիայի թիմի հետ հանդիպմանը առաջին միավորը վասակելով ընթացիկ ցիկլում։ Մարզական լուրերը կներկայացնի մեր գործընկեր Նարեկ Արուշանյանը։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքական ընկերական խաղում հյուրընկալվել է Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանուն և պարտվել 1-3 հաշվով։ Հայաստանի հավաքականի միակ գոլը ավելացված ժամանակի վերջին վարկյաններին խփել է ռուսական Կրասնոդարի կիսապաշտպան Էդուարդ Սվերցյանը մրցակցի դարպասը գրավելով տուգանային հարվածով։ Ի դեպ, սա Հայաստանի ազգային թիմի առաջին գոլն էր սեպտեմբերի 8-ին Էսքիշեհիրում Թուրքիայի ընտրանու դարպասը գրավելուց հետո։ Չնայած պարտության Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովը խաղից հետո նշել է, որ լավ հանդիպում էր։ Բավական երիտասարդ ֆուտբոլիստների փորձարկեցինք։ Ես տղաներին չէի ասել պաշտպանողական ֆուտբոլ ցուցադրել։ Դա նրանց պարտադրեց Հյուսիսային Մակեդոնիան։ Ին ֆուտբոլիստները դեռ շատ երիտասարդ են, մեծ ցանկությամբ են պայքարում, ձգտում հարձակվել, սակայն սխալներ թույլ տվեցին։ Ամեն ինչ առջևում է, վերլուծենք սխալներն ու շարժվենք առաջ։ Մեր տղաները հաջորդ հանդիպումը կանցկացնեն նոյեմբերի 18-ին Եվրո 2024-ի ընտրական փուլի նախավերջին 9-րդ տուրում ընդունելով Ուելսի հավաքականին։ 3 օր անցել Պետրակովի թիմը հյուր կգնա աշխարհի առաջնության բրոնզե մեդալակեր Խորվաթիային։ Հայաստանի երիտասարդական հավաքականը Եվրո 2025-ի ընտրական մրցաշարի 4-րդ տուրում Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում ընդունել է Շվեյցարիայի ընտրանուն և հանդիպումն ավարտել 0-0 հաշվով։ Մեր ընտրանին առաջին միավորն է վաստակել ընթացիկ ցիկլում։ Ավելին, Հայաստանի M21 հավաքականը առաջին միավորն է վաստակել 2021 թվականի սեպտեմբերի 2-ից հետո, երբ մեր տղաները Եվրոպայի առաջնության ընտրական մրցաշարի տնային խաղում 2-0 հաշվով հաղթել էին Ֆարերյան կղզիների թիմին։ Նարեկ Ազատյանի գլխավորած հավաքականը հաջորդ հանդիպումը կանցկացնի նոյեմբերի 17-ին հյուրընկալվելով Շվեյցարիայի հավաքականին, իսկ 4 օր անց կրկին արտագնա խաղ կանցկացնի ուժերը չափելով Ֆինլանդիայի հասակակիցների հետ։ Բասկետբոլի կանաց Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնում է նշանակվել Թադե Մարտիրոսյանը։ Մարտիրոսյանը երկար տարիներ մարզչական աշխատանք է կատարել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նոր մարզչի գլխավորությամբ Հայաստանի հավաքականը 2024 թվականի ամռանը կմասնակցի Եվրոպայի փոքր երկրների առաջնությանը։ Ի դեպ, կանաց Հայաստանի ազգային հավաքականը վերջին անգամ նման ստուգատեսի մասնակցել է 2010 թվականին։ Ըմբշամարտի Հայաստանի միջև 23 տարեկանների հավաքականները հոկտեմբերի 23-ից 29-ը Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում կմասնակցեն աշխարհի առաջնությանը։ Ազատ ոճի Ըմբշամարտի Հայաստանի M23 հավաքականը տարվա գլխավոր ստուգատեսին կմասնակցի 9 մարզիկով, իսկ հունահռոմիականները մեդալների համար կպայքարեն բոլոր քաշային կարգերում։ Ազատ ոճայիններից ԱԱ-ին կմասնակցեն Մանվել Խնձրցյանը, Մեժլու Մեժլումյանը, Անդրանիկ Ավետիսյանը, Տիգրան Ղազարյանը, Հայկ Պապիկյանը, Մենուա Յարիբեկյանը, Մուշեղ Մկրտչյանը, Կնյազի Բոյանն ու Խաչատուր Խաչատրյանը։ Հունահռոմիական ոճի Ըմբշամարտի Հայաստանի միջև 23 տարեկանների հավաքականի կազմում Տիրանը կմեկնեմ Անվել Խաչատրյանը, Սուրեն Աղաջանյանը, Յուրիկ Հովեյանը, Սահակ Հովանիսյանը, Շանթ Խաչատրյանը, Հենրիկ Գևորգյանը, Կարեն Խաչատրյանը, Սամվել Սարգսյանը, Հայկ Խլոյանն ու Ռազմիկ Քուրդյանը։
Ջյուդոյի Հայաստանի մեծահասակների հավաքականը նոյեմբերի 3-ից 5-ը Ֆրանսիայի Մոնպելիե քաղաքում կմասնակցի Եվրոպայի առաջնությանը։ Հայաստանի ընտրանու կազմում մեդալների համար կպայքարեն Երվանդ Ներսեսյանը, Գասպար Հայրապետյանը, Արտյոմ Ղալաչյանը, Ֆերդինանդ Կարապետյանն ու Արսեն Ավետիսյանը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Եթե թվարկումից անմիջապես հետո ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի սոցիոլոգ Վելուցաբան Կարեն Սարգսյանի հետ։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։